Հայաստանի ինքնիշխանության ներքո գտնվող ճանապարհների հարցում կոմպրոմիսային լուծումներ չեն կարող եւ պետք չէ փնտրել Հայաստանի որևէ իշխանություն, չպետք է մեկ վարկյան անգամ այդ ուղղությամբ մտածի կամ անգամ արտահայտվի։ Ադրբեջանը պարտավոր է օգտվել այն ճանապարհներից, որը նրանք առաջարկվի Հայաստանի կողմից։ Դա նույնը, որ Հայաստանն էլ Ադրբեջանին կապիզներ ներկայացնի, թե որտեղով ու ինչպես կարող է անցնել մեզ ցանկալի ճանապարհը։ Հասկանալի չէ, թե ինչ նկատ ունի վարչապետը, երբ ասում է, եթե իրավական հարցերով գալիս ենք համաձայնության։ Ճանապարհների հարցում գլխավոր իրավական հարցը սահմանակետ մաքսակետն է, որոնք միջազգայնորեն ամրագրված իրողություններ են եւ հավելյալ համաձայնություն չեն պահանջում ու չեն կարող լինել։ Ճանապարհի անցնելու վայրի մասին արդեն նշեցի։ Բանակցությունների ընթացքում չի կարելի սեփական շահերի, այն էլ կարմիր գծերի հաշվին փողզիջումներ անել ու համաձայնությունների գալ։ Բանակցությունների ժամանակ բավարարվում են շահերը։ Վարչապետը պարտավոր է հետևել իր խոսքի ձևակերպմանը։ Ես այս մասով այն հաջող չեմ համարում։ Մնացածի մասին հաջորդիվ գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Ստյոպա Սաֆարյանը։ Եթե սահմանը գծվում է արվելու 1970 թվականների քարտեզներով, նշանակում է ՌԴ գլխավոր շտաբը արդեն գծել է այդ սահմանները առանց մեզ հարցնելու։ Լրագիրը ԵՄ-ի զրուցակիցն է քարտեզագիր Ռուբեն Գալչյանը։ Պարոն Գալչյան, Տավուշում շրջանցիկ ճանապարհների կառուցման աշխատանքներ են նախաձեռնել կապված սահմանազատման հետ։ Նիկոլ Փաշնյանը երեկ ասաց, որ ուսումնասիրում են ԽՍՀՄ տարիների տարբեր քարտեզներ և շեշտադրումն արեց հենց 1970 թվականների քարտեզ ներին։ Ավելի վաղ նա ասել էր, որ ՌԴ-ն աջակցել է եւ հիմք ընդունել հենց 1970-ականների քարտեզները։ Ինչպես է գնահատում իրավիճակը։ 1970-ականների քարտեզները այն քարտեզներն են, որոնցով Սովետական Միությունը շուրջ 1500 քառակուսի կիլոմետր հայկական տարածքներ նվիրել է Ադրբեջանին։ Այդ քարտեզների մեջ կան նաեւ անկլավները, որ 3 անկլավներ իբր ադրբեջանական են, մեկը հայկական։ Եթե մենք ուզում ենք քարտեզներով առաջնորդվել, պետք է հիմնավորենք մեր հանրապետության այն քարտեզների վրա, որոնք ԽՍՀՄ առաջին տարիներին են եղել։ Նախքան այդ հողերը Ադրբեջանին նվիրելու շրջանի քարտեզները պետք է հիմք ընդունվեն։ Ըստ այդ քարտեզների, Արծվաշենն իր ամբողջ շրջակայքով Հայաստանի տարածքում է։ Տավուշում այդ խնդիրները գոյություն չունեն, քանի որ Ադրբեջանի վարչական սահմանը հեռու է հայկական գյուղերից։ Ալլաճերը Հայաստանի տարածքի մեջ են։ Շորնոխի շրջանի շատ հատվածներ մերն են։ Սահմանը Շորնոխի տարածքով չի անցնում։ Այդ բոլորը 1926 թվականին հրապարակված սովետական քարտեզներով Հայաստանի տարածքում են։ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարեց, որ անկլավների գոյության որևէ իրավական հիմք չեն գտնում։ Սա ինչ է նշանակում։ Իրավական հիմք չեն գտել։ Դա նշանակում է, որ այդ անկլավները ԽՍՀՄ կարգադրությամբ բանավոր հանձնվել են Ադրբեջանին։ Բայց եթե 1970-ական թվականների քարտեզների հիմք ընդունենք, ինչ վերաբերվում է Տավուշին, պետք է ասեմ, որ այո, այսօր ոսկեպարի երկու կողմում ունեն անկլավներ։ Այդ անկլավները նստած են Հայաստանի ճանապարհների վրա, դրանցից մեկը նստած է ուղղակի ճանապարհի վրա, բայց 1926 թվականի քարտեզի վրա այդ բոլոր տարածքները հայկական են։ Ինչ պետք է անել նպաստավոր լուծումներ ունենալու համար։ Եթե սահմանագծում ենք անում, եթե վերադառնալու ենք ԽՍՀՄ քարտեզներին, 1970-ականների քարտեզներին, ինչ է նշանակում սահմանագծում։ Նշանակում է, որ սահմանները գծված են։ ՀՌԴ գլխավոր շտաբը գծել է այդ սահմանները առանց մեզ հարցնելու։ Իսկ եթե քարտեզագծում են անելու, ուրեմն քարտեզների գծերի խնդիր կա։ Պետք է վերանայել այդ քարտեզները։ Այս մասին գրում էր լրագիրը ՄԸ։ Естественно, что денег на всех уже не хватает, и клановые противоречия не обостряются. То есть, я думаю, если смена власти там произойдет, я не думаю, что это обязательно случится, но если это произойдет, то это пойдет не снизу, это не люди, которые выйдут на улицы, это произойдет сверху. Хорошо. И если позволите, последний вопрос, тоже вам как специалисту по Азербайджану. Вы лучше меня знаете, представителей талышского народа и, возможно, знаете, даже представителей лезгинского народа, которые являются фактически, ну, коренным народом Азербайджана, коренными народами Азербайджана, и являются действительно древними народами и народами, ну, наверное, вторыми и третьим по численности в республике. Теперь, ну, говорят, что талышей несколько миллионов человек, там, от 300 тысяч, если я не ошибаюсь, там официальная статистика или там чуть больше, до, по-моему, 2 миллионов человек или 3 миллионов человек, вообще говорят, талышей. Лезгинов там чуть поменьше. Так вот, а вам не кажется, что ослабление алиевского режима – это одновременно усиление националистических тенденций вот, среди лезгинского и талышского народа? На мой взгляд, это так и есть. Потому что азербайджанский режим на протяжении всех лет независимости занимается подавлением любых национальных и националистических устремлений всех нас,
калышей, лезгинов и всех прочих. То есть, естественно, что это обострит национальные противоречия и чаяния вот этих народов, ну, если не к независимости, то к определенной автономии. Mm-hmm. То есть, очевидно. Если же власть Алиевых сохранится, то ничего хорошего их не ждет. То есть, мы знаем, что на протяжении практически 30 лет там идет активное подавление этих народов, и вот эта вот статистика, о которой мы говорим, что до 2 миллионов нацменьшинств, она очень спорная, потому что фактически мы не знаем, сколько их осталось. Ведь там идет активная тюркизация и азербайджанизация. То есть талышей принуждают к тому, чтобы они не знали родной язык, чтобы они забывали свою культуру и историю. И во многом это удалось. То есть есть талыши, которых я, например, встречаю в Москве или в Европе, есть даже такие, которые не знают талышского языка. Но они себя считают талышами? Они себя называют талышами, которые не знают талышского языка и не особо как понимают в культуре своего народа. То есть не говорят по-русски, они говорят по-азербайджански. Но при этом себя называют талышами и критикуют Ильхама Алиева. То есть вот таких вот людей в Азербайджане очень много среди вот этих вот нацменьшинств. Это, опять же, на мой взгляд, промежуточная стадия к полному, скажем так, их исчезновению, ассимиляции. Потому что первичная стадия – это выбить из них культуру, язык и любые чаяния к независимости. Во многом это удалось. Теперь уже родилось поколение, которое уже часто не знает родного языка и не знает своих корней. И следующий этап – это уже будет тотальная азербайджанизация через 20-30 лет. То есть очень многое будет зависеть от того, что в Азербайджане будет происходить в ближайшие годы. Это, собственно, определит судьбу этих народов. То есть все будет зависеть от того, что произойдет с действующей властью. Да, да. Понятно. Ну и последнее. По поводу вот Москвы. Как вы думаете, как вообще сценарий будет развиваться в Москве и вообще в России? Остановятся? Потому что, насколько я знаю, что достаточно жесткие действия власти предпринимают в отношении вот этих вот людей. Или не остановятся? Я уверен, что все это остановится. Тем более, что буквально на днях, как мы уже говорили, в Кремль вызвали на ковер и Года Нисанова, и Алла Абрамяна. Я думаю, разговоры уже были достаточно жесткие, и я думаю, дали понять, что Владимир Путин подобного на территории Российской Федерации не потерпит ни в коем случае. И меры будут предприниматься самые жесткие. Поэтому отдельные маргиналы, конечно, могут здесь, там совершать какие-то отдельные нападения, но все это будет очень жестко, грубо пресекаться, люди будут арестовываться, отправляться в тюрьму. И я думаю, в течение ближайших пары недель все это закончится, как будто ничего не было. Понятно. Спасибо вам огромное, Александр. Спасибо за комментарий. Спасибо. С вами пообщаться. Спасибо, взаимно. Спасибо. Спасибо. До новых встреч. И вам, дорогие друзья, за то, что вы нас смотрели.